Քանի վիրավոր է? 3 Գիտեմ Ժողովուրդ տեսան Ժողովուրդ ջան տեսան Բալիս, բալիս։ Ժողովուրդ ջան, հետ եք դեր։ Դուրս եք դիտնա տարածքը։ Հետ։ Թող փրկարարին, հետ։ Կարեն։ Արաք մասամանը զատ։ Մարտել արեն ու դուստ է Ժողովուրդ տեսան Էսկո Միվարկան եսան And make na la Mi varkan es comeli Մի վարկյան հետ էլի Չկկեց, հա? Չկկենա Հա Հա Ցակագոն ես ապտու վարկի Հա Բախում եղել է, էլի։ Այսի կայանված է եղել։ Մի թեթև կպել է։ Հա, թեթև այդ է, բայսի մասնը։ Հմ։ Բեժանյանը սկորի հետևից գնաց։ Չէ։ Բեժանյանը սկորի հետևից գնաց։ Եկելաս 56 Հա, 96, Ռոբերտ Ռոբերտ 01 Սրանը լայղ է բախում, նայ Երևի ես, հա Հա, սրանը լավ Օպերին խփել է, բախում եղել է, հեսա Սա էլ է, չէ կայանված է եղել Չէ կայանված է եղել Չորս? Հա Չորս ապտա է կարը Thank you.
Ha. Այսինքն վրա էր թելքը։ Հա, վրա էր։ Մի րոպե Տոնյան ջան։ Ուրեմն մի ավտոյի շոֆերը ասեց իմ հետ մարդ չի եղել, բայց ես նոր ճշտեցի, որ Վինը այնտեղ նստած ա եղել գործուղին։ Մի խոսքով վթար վրա էր, էլի։ Հա։ Ասում ա կաղաշով ու մեջ էր եղել։ Ասում ա մարդ չկա, բայց կարծի Սուկայսան այսինքն դարավ 3 վիրավոր էլի 3 վիրավոր Ողջույն, ողջույն Մերսեդեսի համարն է, չէ՞։ Բանը։ Եկի հասցես թե համարը։ Վանաձոր քաղաքի Կարեն Դեմիրճյան անվան փողոցն է, որտեղ դեռ մի քանի տարի առաջ ճանապարհը նմանեցնում էր խրամատների ու ճանապարհատրանսպորտային պատահարներ տեղի չէին ունենում, սակայն վարորդները իրենց ավտոմեքենաները ջարդում էին, փոսերի մեջ ընկնելով, իսկ մեծ նապան պատճառաբանում էր, թե դա վթարի մեղքով չի եղել և վարորդների փոխհատուցումը չէր կատարում։ Վերջին ժամանակահատվածում նշված փողոցը ամբողջովին ասֆալտապատվեց և ահա հերթական ճանապարհատրանսպորտային պատահարն է տեղի ունեցել
բախվել է 4 տրանսպորտային միջոց, կա 3 վիրավոր։ Փարկաստու վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում, նրանց առաջին օգնության են հասել քաղաքացիները եւ Վանաձոր բժշկական կենտրոնի շտաբօգնության բուժանձնակազմն ու Վանաձորի փրկարարները։ Հիմա մնում է դաս լինի, որպեսի նման բարեկարգ ասֆալտի վրա մարդիկ տանջեն գազի պետալը։ Ձոլո ինչ կա։ Ոնց չկա հիքա հետքերը հենա։ Հա։ Հասկանանք, եթե Նիսանը քշի բանի չի խանգարում։ Չէ, չի խանգարում։ Մարդ հո պլեն չի մնալու ստե։ Էդ էլ ու պրծելի։